Աշիրի քաղաքապետարանը բնակիչներին հրավիրում է միասին կառավարել համայնքը։ Մասնակցային կառավարումը տեղական իշխանությունների եւ համայնքի բնակիչների շահերի իրականացման գրավականն է։ Համայնքապետարան հասարակություն կապի ամրապնդում ի նպաստ տեղական ինքնակառավարման թափանցիկ գործելակերպի եւ հաշվետվողականության բարելավման ծրագիրն իրականացվում է Եվրոպական Միության եւ Եվրոպայի Խորհրդի համատեղ ծրագրի միջոցներով։ Եկեք միասին կառավարենք մեր համայնքի ծրագիրը։ Տաշիրի համայնքապետարանի կողմից կյանքի կոչվեց բարելավելու տեղական ժողովրդավարությունը։ Տաշիր համայնքը, մասնակցելով Եվրոպայի Խորհրդի կոնգրեսի կողմից հայտարարված տեղական նախաձեռնություններ կառավարման էթիկայի եւ թափանցիկության վերաբերյալ մրցույթին եւ ճանաչվելով մեր հանրապետության 3 հաղթողներից մեկը, որդեգրեց նոր քաղաքականություն՝ կապված հասարակություն համայնք կապի ամրապնդման եւ թափանցիկ գործելակերպի հետ։ Տեղական իշխանությունները գտնում են, որ համայնքում տեղ գտած մի շարք խնդիրներ ավելի հեշտ լուծելի կլինեն քաղաքացիների առաջարկների եւ մասնակցության դեպքում։ Ծրագիրը կնպաստի համայնքապետարանի գործունեության վերաբերյալ քաղաքացիների իրազեկման բարձրացմանը։ Բնակիչները կարող են ժամանակակից եւ մատչելի ձեւով ծանոթանալ համայնքապետարանի աշխատանքներին։ Քաղաքացիները ոչ միայն կստանան իրենց հարցերի, դիմումների եւ բողոքների պատասխանները, այլ նաեւ համայնքապետարանում տեղադրված էկրանի վրա ուղիղ եթերով կհետևեն հարցերի քննարկումներին ավականու նիստերի ընթացքում։ Բնակիչներին հասանելի կլինեն բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը, տեղական իշխանությունների որոշումները, տեղական ինքնակառավարման մարմինների օրենքների փոփոխությունները։ Այս ամենին զուգահեռ կձևավորվի ակտիվ քաղաքացիների խումբ նոր գաղափարներով եւ նոր առաջարկություններով, որոնք ուղղված կլինեն իշխահասարակության։ Համայնքի բնակիչները կտեղեկանան, որ քաղաքային իշխանությունները պատասխանատու են իրենց առջև, որ նրանց գործունեությունը պետք է հիմնված լինի օրինականության վրա, լինի բաց ու հրապարակային, որ համայնքի բնակիչներն իրավունք ունեն մասնակցելու տեղական ինքնակառավարմանը եւ ազդելու իրենց քաղաքային մարմինների այն որոշումների վրա, որոնք վերաբերում են համայնքային կյանքին։ Համեցեք Տաշիրի համայնքապետարան, մասնակցեք ավականու նիստերին, տեղական ինքնակառավարման մարմինների քննարկումներին եւ որոշումներին։ Բարձրաձայնեք ձեր առաջարկությունները ծրագրի ընթացքում եւ նրա ավարտից հետո։ Լոռու մարզի Տաշիր համայնքը կանաչապատ համայնք 2015 եւ լավագույն համայնք 2016 մրցանակակիր է։ Մենք աշխատում ենք բաց ու թափանցիկ եւ հաշվետու ենք մեր բնակիչների առջեւ։ Նոր մոտեցումներ, նոր նախաձեռնություններ։ Եկեք միասին կառավարենք մեր համայնքը։